կան մեզ մոտ նոր օրը բացվել, օրը բացվելա շատ վաղուց, ես հասցրել եմ շատ տնային գործեր անել, հասցրել եմ դիմահար դարվել, այսօր խորենի մորաքրոջ ծնունդն է, մենք պատրաստվում ենք գնալ խորենի տատիկի տուն, խորենի տատիկը, բոլորդ կհիշեք, մայրական տատիկը մահացել է եւ արդեն տան ապրում է խորենի մորաքույրը, եւ այնտեղ են գնալու այսօր բոլորս իր ծնունդը նշելու, խորենի քույրն էլ արինելու երեխաների հետ, ոչմ, տարբեր մարդիկ էլ չտվարկեմ հատ, որտեղ իմ չեք ճանաչում, իմաց չունենա։ Հիշեմ, որ բացի մորաքրոջ նվերից վերցնեմ ինձ հետ նաև սոնային նվերը տալիս, այսպես ասած, որովհետև իր ծնունդին հիշում եք, այդ ճրծաղիկային պատմությունները եղան, այդպես էլ չտեսնվեցինք, բայց նվերը մնացել է իմ մոտ, ուստի և կփոխանցեմ իրան այսօր։ Հիմա Արտաշես ոչ մի կերպ չի արթնանում, արդեն կես օրն ենք չի արթնանում, որտեղ շատ ուշ է քնել, ինչպես միշտ, դա վս ցերեկային քունա քնած, հիմա կարթնանա, որենը միքսից դերա թարգմանություն անի, վերջացնի, հագնվենք ու տաքսիով գնանք, արդյոք ծերեմ պիտի խորոված տանի անել, դա դրամա չի կարողանա, էլի մեր հետևից կա, հետո խնդրի չի, տաքսիով շրջանային մի 10 րոպեի պատմությունը, ասեցի կան ձեզ ողջունեմ ու գնամ հագնվեմ։ Ջորջան, մենք հասանք, գնում ենք նվերները։ Հա, առաջի անգամ չդիմացա ու տաքսիստին ասեցի, ուրեմն մեր տնից դե որ մինիմալ 600 դրամը 1100 բռնեց։ Երեք որ մեզ տարավ մեկը մոր 2000 ուզեց, իսկ հետբերողը նույն ճանապարհի համար 1000 ուզեց։ Ու սա 1100 ա ուզում շրջանային բերելու համար, էլ չդիմացա, ասեցի ես ինչ գներ են։ Ոյ, ես կոպ չունեմ ինչ գրել, ասեցի օքեյ։ Մինչև մեզ տուն հասնել արդեն միացնում են շոչիկը, որ թվեր էլի խփեն։ Դե գոնե այս անգամ սիրտս թեթևացա, որ գոնե մեկին ասեցի էլի, որ մենք բան չենք, փափախով փուրտ չենք, ջոգում ենք, որ թվեր եք կրակում։ Իա։ Իս ինչ բանա, շողը բուրջում։ Չորորդ հարկ ենք բարձանխոր։ Ստեի պատյեստը, ոնց ասեմ, շատ բարձր աստիճանները, մեծ են էլ էդ։ Ովշեմ, նույն մեր շենքի ոնց որ 6-րդ հարկ բարձրանաս այդ ձևը։ Տեսեք ինչ կրուտո իսը մեծ աստիճաններ են։ Ոյ սիրտս, որ քո մոտ են դոբրակը։ Բան չմնաց, ասում եք։ Երեխեք ջան, մենք մեր ծնունդն ենք անում, պրոստե ես չեմ նկարում, որովհետև տարբեր մարդիկ են ու կոմֆորտն չինի էլ իրանց համար, եթե նկարեմ, ճաշի կերանք, դեսերտ արեցինք, հիմա էլ նստած խոսում ենք դեսից դեմից, Սուսիկենց մոտա Դավիթ է, ինքում չեմ գնում, որ չուզենա գայ մոտ, որովհետև հենց ինձ տենում է միանգամից մամա ու կպած ինձ, այսքան ժամա կպածել ինձ, հիմա ծիխարից տեղ թաքնված եմ։ Մենք արդեն մեքենայի մեջ ենք, հետ ենք գնում, ժամը 7-ն է մոտավոր, երևի միաց սիտի կգնանք, նոր տուն կգնանք, այդպես։ Այ եմ Դավիթը, սվիտրը ի վերցրել հետս, որ հագցնեմ, որտեղ գիտեի, որ հետ կա։ Չէ։ Սոնայից իջացրեցինք, նոր հիմա մենք շարունակում ենք ճանապարհը։ Ամրագոտին կապելա դեռ նա նստել։ Չթունք դեզ ոնց են չորացել, որ լան են ծացավում։ Նյարդերից այն չիցավ։ Ժորջան, մենք եկանք, իջանք սիթի մոտ, ասմա մամնեզ լավա, որ մենք առաջնենք նստել, դզում էր առաջ։ Տժում է, հա, տժում է։ Կարճ ասաս, տժում էր, էլի։ Սյո, գնացիք։ Անձրև ապ կարձ։ Անձրև ապ կարձ։ Սա մնալու ենք ստեղաչպես։ Բարում է։ Կասայում ենք, սպասում ենք մեր հերթին, դավը ես վերցրել ու կպած ուզմա, որ բացեմ։ Նո, նո, նո։ Ուրեմն բաժակի պատվեր ունենք, խորենը դուրս եկավ, հանձնեց անձամբ, հետո իմ համար մտել էր ու այս սենց տուփով միած սիրուն բաներ բերել, իսկ թե ինչ էր բերել, արդեն ինձ ձեռքին է, դե միած այս սիրունությունը նայեք, խնդրում եմ, եկեք, ոնց ստամ չգիտեմ, որ լավ լինի, երկու կողմից են ցեպով, ինքը կպած է,
Շատ սիրուն զարդա, շատ, կարամ մեծացնեմ, ես մատիս է դնեմ, բայց ճկույտիս դուրս եկավ, ես թումա շատ սիրունի կա նայվում, տակստո ես ենք կար ուրախացա չեք պատկերացնի, դա ջեյդի մատայն, դա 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 Եթե դուրս չէ, շատ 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 եմ հավանել, Արտաշեսը կերավ իմ կյանքը, ժողովուրդ աղմուկի մեջ, ես արդեն պրոստը գժվում եմ, խիղճ ունես դու տղա ջան։ Տեսեք, որոշեցի մի հատ էլ այս մատին դնեմ, փորձեմ, սենց հերոս շատ սիրուն, դրիվ իրոք, որ ջեյդի մատանինը, կարելի է մի հատ պարել դաժե, մի խոսքով, նուրբ է, շատ շատ նուրբ։ Ժողովս, ես TikTok եմ նկարում, հետո որոշեցի, քանի որ այսօր վլոգ համարյա թե չեմ նկարել, բայց այսօր ամսվա վերջի օրն է ու ես կուզեի ամիս ամփոփել որևէ վիդեոյով, դրա համար ես մտածեցի, որ կարելի է վերհիշել մեր հին ու բարի ավանդույթները, երբ աննան բլոգներ էր նկարում, երբ աննան տարբեր թեմաներով էր խոսում, երբ աննան փորձում էր ոգեշնչել, ինչ-որ հարցեր բարձրաձայնել, ինչ-որ խնդիրներ, դրանց լուծումներ տալի, չի չէ, ասում եմ այսօր կարելի է նստել ու ուղղակի մի քիչ զրուցել։ Բոլոր նրանք, ովքեր չեն սիրում այս ֆորմատը, ներողություն եմ խնդրում, այսօր դուք կմնաք առանց նորմալ վլոգի, իսկ նրանք, ովքեր սիրում են խորել մտածել կյանքի մասին կամ ինչ-որ վերլուծություններ անել, թող մնան ինձ հետ։ Նախ, մինչև ինչ-որ թեմայից խոսեմ, թեմա, որը ես արդեն ընտրել եմ, կուզենայի պատասխանել մի հարցի, որը կոմենտներում մի քանի անգամ հանդիպեցի, մարդկանց մտահոգում էր են փաստը, թե ոնց է լինելու այդ պահը, որ ասենք մի տարի մնաք, Արտաշեսը գնա դպրոց, հետո մի տարուց տեղափոխվեք, եթե երեխաներ դպրոցից տեղափոխվի, ովքեր ինձ ասենց մանրամասն են հետևում, հաստատ այս հարցի պատասխանը գիտեն, ուրեմն Արտաշեսը այնպես թե այնպես գնալ, այնպես թե այնպես, այսպես թե այնպես գնալու է Սկեսուրիս դպրոց, այսինքն այն դպրոց, որտեղ աշխատում է իր տատիկը, ապրենք մենք Կոմիտասում, թե ապրենք մենք Մասիմում, եւ նույնա մենք իրան ուզում ենք տանք հենց այդ դպրոցը, կստայտի այդ դպրոցը Խաչատուր Աբովյանի անվան դպրոցն է, ու ես այս մասին էլ եմ խոսել, Խաչատուր Աբովյանը շատ մեծ դեր ունի մեր կյանքի մեջ, ես սովորել եմ Վանաձորում Խաչատուր Աբովյանի անվան դպրոցում, Խորենը սովորել է Խաչատուր Աբովյանի անվան դպրոցում, Սուսիկն ու Արտաշեսյանը ավարտել են Խաչատուր Աբովյանի անվան համալսարանը, ես ու Խորենը ավարտել ենք Խաչատուր Աբովյանի համալսարանը, հիմա էլ ուզում ենք, որ մեր տղան իր առաջի քայլերը անի Խաչատուր Աբովյանի անվան դպրոցում, դրա համար այդ առումով մենք չենք տուժում, սենց թե նենց մենք այդտեղ ենք իրան տալու, ու այդ պարագայով ես հանգիստ եմ, էլի, այսինքն եթե մենք դաժե տեղափոխվենք ուրիշ վարձով տուն, մենք այդ տունը փնտրելու ենք հենց շեշտը դնելով նրա վրա, որ մոտ լինի Արտաշեսի դպրոցին, կստացի, ես որ հասկանում եմ, որ ընդամենը մի քանի ամսից իմ տղան դպրոց է գրում, պրոստո մոտը շոկ է, ինքս էլ չեմ գիտակցում, դեռ չեմ պատկերացնում այդ ոնց է լինելու, չեմ պատկերացնում ինձ դպրոցականի մայրիկ այդ առավոտներ արթնանալ է, երեխային դասից բերել է, մի հատ նոր լրիվ փուլ է, որին պետք է պատրաստվել։ Կստատի, այս ֆոնի վրա ասենց առաջ դեր խոսել, ինչ-որ հովես բան ունի իրա մեջ, չեք կարծում, մի տեսակ ոնց որ միայն ես եւ դուք շատ հավեսա։ Ինչից եմ ուզում այսօր խոսել երեխեք ջան, այս ֆորմատը չգիտեմ, կարող է երբեմն անեմ, եթե դուք ցանկանաք, բայց քանի որ ես գիտեմ, որ մեծ մասամբ կանց ավելի հետաքրքրում է վլոգները, առօրյան, ինչ արեցինք, ուր գնացինք, ինչով զբաղվեցինք, այս ֆորմատը հաստատ շուտ-շուտ չեմ անի, երևի թե կպահեմ մենակ առանձին դեպքերում, երբ որ ասենք վլոգը քիչ կլինի կամ հասցրած չեմ լինել նկարել, հա, առավոտը զբաղված եղած կլինեմ, այսպես կարելի ասել վլոգը կլցվի, բայց վլոգ լցվել ես նկատի չունեմ, որ ես հիմա նստելու եմ, դատարկաբան եմ, միայն որպեսի ռոպեներ լրացնեմ, այդպիսի բան չկա, առաջի մալիկու մշտական թեմա ուղղվածություն էր վլոգը, ես սիրում էի դեր համար վլոգներ նկարեմ, բացի վլոգներից նստում թեմաներ էի մտածում, խոսում էի, շատ-շատերն են ինձ ասել, որ ես օգնել եմ իմ բլոգներով ինչ-որ իրանց հաղթարել կոմպլեքսներ, ես կոմ են կոմ, մի խոսքով լիքը տարբեր հարցերում,
օգնել են իմ վիդեոները, բայց ես զգում եմ, որ ես տանջվում եմ այդ վիդեոների թեմաները, մտածում ճիշտ ռակուրսից նկարել, ես կոմ տեքստ եմ գրում, դիտողում իրանք կրկնակի հատո երակի ավելի քիչ դիտումներ են հավաքում, քան ասենք վլոգները, դա մար այդ ուղղությունը փակեցիք, ստացի սախ եղունգներից տակը, խորվածը, որտեւ էսօր խորված ենք, դե խորվածը ձեռքերով են ուտում, ու ինքը սենց չի անցնում հիմա, լավ, ինչ եղամ, հա, այսօր մեկ, չէ, երկու կտոր խորված եմ գիրել, ինչ մեղ կստացնեմ, լավ, եկեք անցնենք մուն թեմային, երկար մտածում է ինչ թեմայով կարելի է զրուցել, ինչ թեմայով կարելի է զրուցել, եւ հասկացա, որ ամենաարդիական թեման ինձ թվում է, որը կհետաքրքրի իմ աուդիտորիային հիմա, ոնց պաշտպանել երեխային համացանցից եւ աշխարհի խելահեղ ռիթմից, որով ինքը առաջագնում հիմա, այսինքն առաջ երեխաները անգամ չգիտեին ինչ անշանակում համբուրվել, ֆիլմում էլ եթե համբուրի տեսարան էր լինում, երեխային ուղարկում էինք ջուր բերելու, հիմա այդ ամեն ինչը բարդացել է, որովհետեւ եթե անգամ դու փորձում ես երեխայի հեռու պահել համացանցից, համացածը ինքը գալիս ու գտնում է քո երեխային, դիցուք օրինակ բերեմ, երեխան նստած մուլտիկա նայում, կողքից էկրանի կարող է բերել ինչ որ մի հատ 18 պլյուս, հա, խոլովակ կամ նկար, ինչից խուսափելը կամ ինչը կանխարգելելը ծնողների ուժերից վերալինում, հա, եթե իհարկե ինչ-որ հատուկ ծրագրի չեն օգտվում, ինչ պետք է անել, որպեսզի այդ ամեն ինչը կանխարգելվի, 21-րդ դարում համացանցը երեխաների համար շատ հասանելի է, անթույլատրելի չափ, հա, այսինքն երեխաները գրեթե բոլորը ունեն գադջետներ կամ ծնողների գադջետներից են օգտվում, եւ այդ առումով արդեն իսկ դառնում է գրեթե անհնար կոնտրոլ անելը, որովհետեւ ծնողը հիմնականում երբ է տալիս երեխային հեռախոս կամ ինչ որ մեկ այլ գադջետ, երբ որ ասենք շատ զբաղված է լինում, ուզում է մի փոքր երեխան նայի, որ ինքը օրինակի համար հասցնի գործեր անել, կամ երեխան ինքը արդեն պահանջմունք հասկում ու անդադար ասում է, մամա ուզում եմ նայեմ, մամա ուզում եմ նայեմ, մամա ուզում եմ նայեմ եւ այլն։ Ինչ խորհուրդ կտամ ձեզ։ Առաջին տարբերակը, որ ես խորհուրդ կտամ ձեզ, դա տարբեր մուլտեր քաշելն է հենց համակարգչի մեջ կամ հեռախոսի մեջ, եւ երբ որ երեխան նստում է մուլտը նայելու, դուք պարզապես անջատում եք ինտերնետը, որպեսզի ինքը դոստուկ չունենա համակարգչի հետ ինտերնետային հարթակներ, ու ինքը նայում ամենակ այն մուլտերը, որոնք դուք քաշել ու նախատեսել եք, ես այդպես արել եմ Արտաշեսի հետ կապված, ճիշտ է հիմա չեմ անում, բայց առաջ անում էի, հիմա ինչի չեմ անում, որովհետև Արտաշեսը մուլտֆիլմ նայում է միայն այն ժամանակ, երբ որ ես լայվ եմ անում, իսկ լայվի ժամանակ ինքը անմիջապես իմ կողքն է նստում ու ես լրիվ վերահսկում եմ իր ամեն կլիկ արած վիդեոն, հա, հաջորդ տարբերակը, որ պարզապես մի քիչ հին է DVD տարբերակով, հա, ինչ որ դիսկերով մուլտֆիլմեր դնելը, որը նույնպես շատ հավես է, երրորդ տարբերակը, ովքեր ունեն պլազմնի տելևիզորներ, այնտեղ YouTube-ով գրեք, բերի ձեր մեծ էկրանին, երեխան նայի, դուք էլ արդեն երեխան ավելի դժվար է, չէ, պուլտով աշխատացնել, գրել, փոխել, ինքը արդեն չի կարողանա փոխել, եւ երրորդ, չորրորդ տարբերակը, ուղղակի ալտերնատիվա գտնել եւ երեխային համացանցից կտրելու փոխարեն նրան առաջարկել ավելի հետաքրքիր զբաղմունքներ, կլինի դա պլաստիկ, կլինի դա նկարչություն, կլինի դա զբոսանք, կլինի ձեզ հետ խաղեր, կլինի, չգիտեմ, ամեն ինչ, ինչ որ ձեր երևակայությունը ձեզ թույլ է տալիս, այդ պարագայում երեխան կարծում եմ ավելի քիչ պահանջմունք ունենա համացանցում ժամանակ անցկացնել, միակ հարթակը, որ ես կատեգորիկ խորհուրդ կտամ ձեզ, որ ձեր երեխան չնայի ու Արտաշեսի եւս չի նայում, դա TikTok հարթակն է, TikTok-ը բավականին վտանգավոր հարթակ է, դեռ չձևավորված երեխայի այդ ֆսիխիկայի համար, ու այնտեղ տեսած վիդեոները, որոնք ծայրահեղ ուղղակի շոկային կարող են լինել երեխայի ֆսիխիկայի համար, կարան բարդ ու լուրջ հետևանքներ թողնեն, ասենք օրինակ չձևավորված մարդու վրա, դրա համար TikTok հարթակը խորհուրդ կտամ ձեզ, միջև 15 տարեկան ձեր երեխան է, 16 ավելի լավ է, թույլ չտան, որ ձեր երեխան նայի, դաժե ձեր ներկայությամբ, օրինակ եթե որ ես TikTok եմ թերթում Արտաշեսը գալիս է, ես ասում եմ մի կողմ գնա բալես, ասում եմ մամա ինչի, ասում եմ որտեղ վախենալու վիդեոներ կարան լինեն, ու ինքը գիտի, որ ես կինոասեր եմ ու հաճախ կինոները ինքը գիտի, որ գոյություն ունի ուժս ժանր, ու ես միշտ իրան ասում եմ, բայց մի նայի, ես մեծերի կինոյա, նկատի ունեմ, ասենք վախենալու ֆիլմը, պետք չի դու նայես,
ու TikTok-ում եւս տարանում եմ, ես թույլ չեմ տա, որտեղ պատահական ռեկերը թերթում ես, մեկ էլ վերումա օրինակ համբուրվող տղամարդկանց։ Հասուն մարդու համար դա այդ վիդեոն արդեն վտանգավոր չի, որովհետեւ հասուն մարդը ունի արդեն ձևավորված ֆսիխիկա եւ դա որևէ կերպ չի կարող ազդի իր վրա, բայց դեռ չձևավորված երեխայի այդ սեռահասունացման տարիքում գտնվող երեխայի վրա ինքը կարա ունենա շատ ցենց լուրջ ստրես կանող հատկություն։ Ինչ վերաբերում է Instagram հարթակին, Instagram-ը կարծում եմ երեխաներն այդքան էլ հետաքրքիր չի, որովհետև Instagram-ը այնպես չի։ Հա, Reels բաժին կա հիմա, որը նույնպես հնարավոր է թերթել բան, բայց Instagram-ի Reels բաժինը շատ ավելի անվտանգ է, քան TikTok-ի այդ ռեկերը, այդ ես նկատել եմ, այնտեղ հիմնականում ավելի անմեղաշար վիդեոներ են։ YouTube հարթակը նույնպես մի քիչ ավելի բանա համեմատաբար ավելի անվտանգ է, քանի որ այնտեղ 10+ վիդեոներ չի թույլատրվում, ինչքանով ես գիտեմ, համբույր եւ այլն կարա լինի, կամ ասենք վախենալու վիդեոներ կարա երեխային պատահի, կամ ինչ որ ֆսիխիկայի վրա ազդող հեղաշրջիչ դեր խաղացող վիդեոներ կարա լինի, բայց այ արդեն Google եւ TikTok հարթակները պետքա զգուշ լինել, հատկապես եթե ձեր երեխան գտնվում է 12-ից 15-16 տարեկանում, շատ վտանգավոր է երեխային թողնել առանց հսկողության, հա, այսինքն անցայրած իր մի հատ աշխարհը համացանցը, որտեղ ինչպես ամենալավ ու ամենահետաքրքիր ձևով կարելի է ժամանց անցկացնել, այնպես էլ կարելի է ընդհուպ երեխային հասնել մինչև ինքնասպանություն։ Դրա համար սիրելի ծնողներ պետք է ուշադիր լինենք, ու նաև հաճախ տեսնում եմ երեխաներ, որոնք համացանցում ինտերնետում խայտառակ կոմենտներ են գրում, խայտառակ հայհոյանքներ, նամես 12 տարեկան երեխայա բերանի խոսքերը, հետևեք ձեր երեխաներին, ժողովուրդ ջան, մի հպարտացեք, եթե ձեր երեխան հայ հոյանքներ է օգտագործում, եթե ձեր երեխան ձեզ հետ նստում բամբասում այն ինչ-որ մարդուց, օրինակ եթե Արտաշես է, ինչ-որ թեմայով ես իր պապայի հետ խոսամ ու ինքը կողքից փորձի միջամտել, ես միանգամից ասում եմ, դա քեզ չի վերաբերվում, սա մեծերի թեմա է, գնա խաղ շարունակի, մի ուրախացեք նրանից, որ ձեր երեխան իր ոչ տարիքին համահունչ բաներով է սպախվում, փորձեք նրան ավելի ճիշտ ուղղորդել դեպի այդ մանկական աշխարհ։ Սա փոքրիկ բարի խորհուրդներ իմ կողմից, որովհետև իմ աուդիտորիայում շատ են մամաները, ու վստահաբար մամաների համար հետաքրքիր կլինի նման, ну, ինֆորմացիայով, հա, կիսվել, փոխանակվել, իսկ ում չէր հետաքրքրում էս ամեն ինչը, սորի, բայց այսօրվա վլոգն էլ էսպիսի ստացվեց, մերսի, որ նայեցիք, ժողովուրդ ջան, եթե կուզեք էսպես երբեմն խոսենք, ոչ հաճախ, որտեղ գիտեմ, որ հաճախ հաստատ չեք ուզի, ասենք ամիսը մեկ անգամ, բան, դուք ինձ ասեք, ես մեկ-մեկ նմանատիպ դասախոսություններ կկարդամ, էլի, համել իմ համար էլ է հետաքի, ես անսխալ մամա չեմ, ես էլ լիքը սխալներ եմ արել ու դեռանում եմ, բայց ի տարբերություն շատ ծնողների, ես իմ սխալները միշտ հասկանում եմ, փորձում եմ շտկել, փորձում եմ կարդալ, սովորել, նոր բաներ իմ համար բացահայտել, դա շատ-շատ-շատ ճիշտ է, երբ որ ծնողին թվում է, որ ինքը անսխալ է ու ամեն ինչ գիտի, դա ամենավտանգավոր բանն է ձեր երեխաների համար, հիշեք, ծնողները անսխալ չեն լինում, բոլոր ծնողներն էլ սխալական են, կարևորը սխալներից հետևություններ անել եւ շտկել։ Մնացեք բարով եւ խաղաղության, ես շատ-շատ սիրում եմ, կհանդիպենք հաջորդ վլոգում։